Այս տարի նախատեսված է նաև նինոցմին դա քաղաքի բարեկամության փողոցի ասֆալտապատումը։ Հողային աշխատանքների մեկնարկը դրված է, որն էլ բնակիչների մոտ դժգոհության ալիք է բարձրացրել։ Բանն այն է, որ փողոցում չկա կենտրոնական կոյուղու համակարգ։ Մեզ ասֆալտը ինչու համար է պետք։ Ես այն տարին քաշել եմ, սեփական ուժովս քաշել եմ, Եսենիա ջան, ծախսեր ելինք։ Միլիոնով ծախս ենք երել։ Այսօր վատարությամբ են ցածի հարևանուսում տեռնեն որ կերտա։ Մարդը բեռնել բիթոնը լացի առաջը, զասարենի հետևը լացվել է Փութուլյաններուն դուռը։ Մենք երբու Փութուլյան իրար գուտենք ինչու համար։ Սաղի նոր օրենք էս կանալիզացիան թող մեզ էլի։ Օրինակ ինչ պակաս քաղաքացի ենք մենք, ինչ պակաս։ Ընդրության մասնակցենք, կոմունալներում մասնակցենք, ամեն ինչ ուն, ինչի այդ վաղ մենք այստեղ փողոց գոյություն ունի, հենց պետությունը այն օգտվելու պահքելի մենք գոյություն չունենք, ինչու համար։ Շատ խնդրած կալի պետական մարմիններին ինչ որ մեծևով օգնություն ցույց տան։ Մեկ անալիզացիա, մեկ է կանավները, աշես տարի մենք թեմել էինք փորե բանի համար, զաբորի։ Մենք չկերցանք սարքի, որովհետև սաղ ջուրը լացավ այդտեղ։ Հիմա ինչ կան պաշտպանեց վարի տներուն այդ կանավին փորելը։ Հեչ մեկին դուրը ջուր չլացավ։ Երկու հատ կանավ որ փորեն ջուրը ցած թափի, ո՞վ բան գելնի։ Մենք էլ մարդ ենք, հարևան ենք, շատ լավ հարևաններ ենք, իրար ինչի ուտենք։ Եթե այս փողոցը դրուժբա, բարեկամության փողոցը, եթե կանալիզացիա չեղավ, ես իմ հարևանիս հետ պիտի կռվիմ, ուզեմ չուզեմ այն որ տունն որ կոֆե խմեմ, պիտի թողնեմ իմ կանալիզացիայից միացնե։ Այդ կանալիզացիային աղդը, կեղդը ցեղը հավաքվավ, հետև ինչ ենք։ Ինչ պիտի ալի եթե հարևանին հետ։ Ավելի շուտ ձուգը գլխին բռնենք, որ իստեղ հեչ մի բանը չլի, ոչ ինժիներ գթողնենք, ոչ պրարապ, ոչ էլ հեչ մեկին, մինչև կանալիզացիա չլի, մենք իստեղ ոչ մի բան չենք թողնելու։ Այս կաննա տեղեկություն ունենայինք, ավազը չենք թողնել։ Ինչ որ բարսել բերել էին, այդ ման այնտեղ տանեին, թափեին։ Վսյո, հարևաններս հետ մենք շատ լավ ենք, ուրախ երջանիկ կապրենք, ինչի համար ես քանի մետրի համար իրար անցնենք ու դենք իրար։ Չի կարելի։ Շատա ձեզի հարկենք, շատա ձեզի գուզենք, բայց ես բանը պիտի էլի անպայման։ Այս նախագծի չի նախատեսված նաև ջրահեռացման համակարգ։ Ասֆալտապատումն էլ փողոցում նախատեսված է մասնակի։ Բնակիչները գրավոր դիմել են մունիցիպալիտետ, պահանջել նախ կոյուղու համակարգի անցկացում, այնուհետև ջրահեռացման համակարգի կառուցում, հետո նոր միայն ասֆալտապատում և ոչ մասնակի, այլ փողոցը ամբողջությամբ։ Տվյալ փողոցի խնդիրները առկա է տարիներով, դուք բազմաթիվ անգամ նկարաններ կատարել եք հարակից բնակիչների նկուղներում, միշտ ջուրը կանգնած է եղել, հալոցքաջրերը, անձրևաջրերը, ջրատարների բացակայության պատճառով մարդկանց սեփականությանը միշտ վնաս են տվել, փաստարկված ամբողջը կա։ Երկու անգամ մենք դիմում գրել ենք քաղաքապետարան, երբ տեսանք, որ հողային աշխատանքներ է կատարվում, քաղաքապետարանից պատասխանել են մեկ, որ խնդրին ուշադրություն կդարձնեն ջրատարների կառուցմանը, երկրորդը, որ իրենք իրենց իրավասությունից դուրս է կենտրոնական կոյուղին անցկացնելը, դա մեզ ասացին, որ կա հատուկ ծառայություն, Վրաստանի միասնական ջրամատակարման ընկերությանը պետք է դիմենք, բայց մենք նորից բնակիչներով հավաքվել ենք, երկու փողոցի բնակիչները միաձայն կողմ եղանք, որ նորից մի դիմում ներկայացնենք, որտեղ պահանջ է ներկայացվել ասֆալտապատել ամբողջ փողոցը, ոչ թե փողոցը մասնակի։ Փողոցը կիսով չափ է ասֆալտապատվելու, մենք այդպես իմացանք, կենտրոնական կոյուղը անցկացվի եւ երկու կողմից էլ ջրատարներ տարվի, որպեսզի անձրևաջրերի հարցը լուծվի։ Դեռ պատասխանը չենք ստացել, քանի որ 10-րդ աշխատանքային օրը չի լրացել, բայց այսօր ականատես եղանք, որ հողային աշխատանքներից դուրս արդեն ավազալսման, ավազի հարթեցման աշխատանքներ է կատարվում։ Դրա համար բնակիչները հավաքվեցին եւ պահանջ դրեցին, որ ինչպես է ստացվում, որ մեր պահանջները, մեր իրական խնդիրներին ոչ մեկ չի ուզում ուշացում դարձնել, լուծում տալ։ Եթե դուք մոտենաք ամեն մի բնակիչի կատարած ահռելի աշխատանքին ու ծախսենք, տեսնեք, թե այդ ջրերը ջրատարով հեռացնելու համար մարդիկ ինչ ծախսեր են կատարել։ Ինչպես նշեց քաղաքապետ Անի Մոսոյանը, քաղաքում կասֆալտապատվի բոլոր փողոցները, այդ թվում նաև միակողմանի և փոքրիկ հատվածները։ Սակայն կոնկրետ բարեկամության փողոցում նախատեսված է միայն ասֆալտապատում, իսկ մնացած աշխատանքները կիրականացվեն ընթացքում։ Քաղաքի փողոցներից էլ մնացել են արդեն մի այս տարվա աշխատանքներից 4 փողոցի բարեկարգում ասֆալտապատում։ Այս պահի դրությամբ գտնվում ենք բարեկամության փողոցի վրա, որտեղ նույնպես նախատեսված է ասֆալտապատում։ Ինչպես տեսնում եք, փողոցը պարունակում է, փողոցի միայն մի կողմն են բնակելի շենքերը, մյուս կողմերը տեսնում եք, որ
այսպես ասած փոքրիկ հողակտորներ են, բայց մենք նույնպես հարկամարեցինք եւ ընդգրկեցինք այս փողոցի բարեկարգումը։ Տեսնում եք, որ փողոցի վրա ապրում են այս փողոց, այս կողմը, որտեղ որ նախատեսված է ասֆալտը, 3-4 տուն է, ինչպես տեսնում եք, մեզ համար չունի նշանակություն բենեֆիցիարների քանակը, քանի որ պրիորիտետներից մեկը քաղաքի փողոցների բարեկարգումն է։ Միայն այս տարի նախատեսված է այստեղ ասֆալտապատման աշխատանքներ։ Գիտեմ, որ դիմել են բնակիչները տարբեր հարցերով, ինչպես կոյուղի հարցերով, այնպես էլ ինչ որ հարց են բարձրացրել համապատասխան, ուրեմն, բորդյուրների կանավների հարցերը, ասֆալտապատման աշխատանքների մեջ նախագիծը նախատեսվում է այս փողոցի վրա համապատասխան ենթակառույց, այսինքն բորդյուրներ կլինի, իսկ այն կտորները, որտեղ որ ասֆալտապատված են եւ նախատեսված չի եղել համապատասխան ջրատար, ուրեմն, համակարգ, ջրատարի համակարգը, ինչպես դուք հետևում եք մեր աշխատանքին, մենք սկսել ենք 2018 թվականից նոր նախագծերը, որոնք որ մենք պատվիրում ենք, անպայման նախատեսում ենք ջրատար համակարգ, իսկ հին նախատեսված եւ հին ասֆալտապատված նախագծերը, որտեղ որ քաղաքի մեջ բացարձակ չեն գոյություն չեն ունեցել ջրատարի համակարգները, դա արդեն տարեց տարի հետո մենք կընկերկենք եւ որպիսի ջրատար ունենա փողոցները, քանի որ գիտենք, որ մենք այն ձևի գոտու մեջ ենք ապրում, որ անձրևները եւ ջունը անընդհատ մեր մոտ, այսպես ասած, առկա են, եւ այդ ջուրը բաց թողնելը, համապատասխան տեղեր ուղարկելը, իհարկե դա առաջնային խնդիր է։ Էլի եմ կրկնում, ուշադիր հետևեք, տեսեք, որ նոր նախագծերը, որոնք որ ընդգրկված են եւ նոր նախագծեր են պատվիրած, պարունակում են, ունեն այդ համակարգը ջրատարի, հները չունեն, հները որ չունեն, այդ հարցը որ տալիս են մեր բնակիչները, մենք հենց դա անդրադառնում ենք եւ նախատեսվում ենք այդ ջրատարը, բայց եթե մենք իրականացնում ենք աշխատանքներ, չի կարելի գալ ասել, որ չէ, մենք հիմա սա ենք ուզում, ասենք 6-7-10 տարի առաջ չենք ունեցել, ջրատար սարքեցեք, հետո ասֆալտապատեք։ Ամեն աշխատանք ունի իր ընթացքը, ունի իր ձևը, որին մենք կանդրադառնանք, եւ մենք ինքներս տեսնում ենք, որ դրա խնդիրը կա եւ անհրաժեշտ է անել, որովհետեւ քաղաքի հենց կենտրոնում էլ մենք չունենք ջրատար, ինչ խոսք ասեն արդեն այս փողոցների մասին։ Հավելման կարգով նշենք, որ մինչև 2024 թվականը Լինոց-Մինդայի շրջանում կասֆալտապատվեն ինչպես բոլոր գյուղական ճանապարհները, այդպես էլ քաղաքի փողոցները։